Երբ Գևորգը նորից կկանչի մամա։ Ինքը ինչ սկսել է խոսել, անհամբեր սպասում եմ, որ մամա ասի։ Ասա մամա։ Ականջներում պատերազմում մնացած Գևորգի ձայնն է։ 5 տարի առաջ վերջին անգամ որդին զանգեց, թե մամ, կռիվ է։ 5 տարի առաջ երբ աշուն էր, ծառերին սև ժապավեններ էին, մի փողոցում մի քանիսը, տղերքի անուններով։ Լույսը բացվում է, անիծում ես, որ ես ինչ արեցին տղերքին։ Մինչև այս սեպտեմբերն ու հոկտեմբերը ամենադաժան տարվա ամենադաժան ամիսներն է։ Մինչև հոկտեմբերի 28-ը մաշվում ես։ Ժամանակը ոչ մի բան էլ չի բուժում, ցավը մի պահ լռություն է դառնում, երբ հեռու է զավակդ, ամեն հաջորդ օր ավելի շատ ես չէ ուզում նրան պինդ գրկել։ Ասեց մամ, այդտեղ ինչ են ասում, այս նույն ինչի համար, բա երբ է վերջանալու այս ամեն ինչը։ Դե կհիշեք այդ ժամանակ մեզ մոտ հաղթելու իրավիճակումներում էինք, որ իբր հաղթում ենք։ Ասի վայ Գևորգ ջան, դե իրանք էլ ամբողջ ինֆորմացիայից զրկված, ասի վայ Գևորգ ջան, չես պատկերացնի, մենք հաղթում ենք, Նիկոլը ասում է հաղթում ենք, մամա, այս նույն ձևով, մամա սուս, դրա անունը չտաս։ Մամ, կգամ, կպատմեմ։ Գևորգն ամեն ինչ գիտեր, ոսկե Գևորգը, տղան, որ մենակ սպիտակ բոթազներ էր հագնում Երևանում, նկարվում էր դպրոցական սիթքոմում ու պատերազմի մասին գիտեր միայն սիրելի ֆիլմերից։ 2 օր 055 համարի իր տանկը հետապնդել է թշնամին ու պայթեցրել։ Հիմա բոլորը սպասում եք գործողության գնաք։ Աբամուց։ Պատրաստ եք քո կարծիքով, քո անձնակազմը, ձեր անձնակազմը։ Տեսնես այդ պահին զգում էր Գևորգը, որ տուն չի գալու, տանջվում է մայրը։ Իրենք ամեն ինչ տեսել են, ամեն ինչ հասկացել են, իրանք ավելի լավ գիտեին ուղղակի չեկան, չպատմեցին։ Չեկան տղերքը։ Մեկ-մեկ զայրանում է մայրը, որ փոքր Գևն այդքան նման է եղբորը։ Ցավը պատճառում ամեն անգամ այդ մազի կանգրությունից սկսած նմանությունը դնում ես նկարները, նայում ես, համեմատում ես, թող նմանությունը արտակնապես լինի ու վերջ։ Նույն աչքերն են քեզ նայում, նույն հայացքն է, որ շատ ես կարոտել։ Որ խոսում եմ, հետ ասում եմ, լավ, դու հեչ իմ մասին չէիր մտածել։ Ախր ես ամեն անգամ ասում էի, որ դու չզանգես, ես կմեռնեմ, որ ես քո զանգով եմ ապրում։ Լավ, բա դու գնացիր այդ քայլին, բա չմտածեցիր մաման ոնց կլինի։ Քանի մայրը խնդրել որդուն չզոհվել։ Իր որդու կողքին տղաներ են, որոնց մայրերը 5 տարի է ամենամոտ հարազատից էլ թանկ են։ Որ նոր ծանոթություն է լինում, առաջինը մտածում ես ինքը այս կառավարությանը դեմը թե կողմը։ Ճիշտն ասեմ, դա է առաջի միտքը, որ անցնում է բոլորիս մոտ։ Ինքը ոնց է նայում նրան, որ իր տղուն սպանեցին։ Նոր փոքրիկ կյանքը Գևորգը դեռ շատ բան կիմանա տանկիստ եղբոր մասին։ Հիմա ժամերով խաղում է եղբոր քարի մոտ, ծաղիկները պոկոտում։ Գայանե Մովսիսյան, Նորայր Շարբաթյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։ Հայաստանում ու աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, կարևորն ու հետաքրքիրը։